Արևմտյան Հայաստանի պետական հեռուստականների հերթական թողարկում է Պարետեզին։ 22-րդ ժամ հանդիպում Արևմտյան Հայաստանի խորհրդային ընտրություններով թեկնածուներու համար։ Սերբի Թաշնագրի ստորագրման 103-ամյա կնվիրվածքի դաժողով։ Արևմտյան Հայաստանի զավակները եւ արմատները կսպասեն։ Ատելության քարոզի ու հայերը վիրավորելու համար դատապարտվեին դերնալներ Ադրբեջան-Թուրքական ասոցիացիայի ղեկավարը։ Էթնիկ զդումները միջև ցեղասպանություն Արադ Ֆոկասյանի հոդվածը իսպանական լա տրիբունա թերթը։ Օգոստոս 10-ին տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի ընտրական հանձնաժողովի կազմակերպած 22-րդ զումհանդիպումը հանդիպման թեման Սևրի Թաշնագիրը եւ Հայաստանի Արևելյան Սահմանը։ Զումհանդիպման ժամանակ Արևմտյան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրահամյանը նշեց, որ լրացավ Սևրի Թաշնագիրի ստորագրման 103-ամյակը։ Աբրահամյանը նշեց, որ պետությունները այսօր կարելի է հիշեցնել նախնական իրենց ստանձնած պարտավորություններու մասին եւ այդ պետք է արվի խոր գիտական վերլուծական մեթոդաբանական քննարկման միջոցով օգտագործելով ժողովրդավարական թիվան գիտության սկզբունքները։ Նշենք, որ Սևրին Թաշնագիրը ստորագրած բոլոր պետությունները կգիրառեին իրենց շահերեն ելնելով եւ չկվավերացված Ֆրանսիա կողմեն։ Սակայն Հայաստանը առաջին անգամ մասնակցեց միջազգային խոշոր համաժողովի եւ ստորագրությունը դրեց մեծ ներդրությունների հետ այս Թաշնագրին տակ։ Սևրի Թաշնագիրը վավերացվել Արևմտյան Հայաստանի կողմեն 2016 թվականի հունիս 24-ին։ Օգոստոս 10-ին Արևմտյան Հայաստանի Երևանյան գրասենյակը տեղի ունեցել Սևրի Թաշնագրի ստորագրման 103-ամյա կնվիրվածքի դաժողովը։ Դաժողովը տեսազանգով միացել էր նաև Արևմտյան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրահամյանը։ Արմենակ Աբրահամյանը ողջունեց Սևրի Թաշնագրի ստորագրման 103-ամյակը նվիրվածքի դաժողովի մասնակիցները։ Կողջունեմ Սևրին պայմանագրի ստորագրման 103-ամյակը տարեդարձ նվիրվածքի դաժողովի բոլոր մասնակիցները։ Իմ խորին երախտագիտությունս կհայտնեմ 1920 թվականի օգոստոս 10-ին կնքվեց Սևրի Թաշնագիրը Թուրքիա Սուլթանական կառավարության եւ 1914-1918 թվականներին առաջին համաշխարհային պատերազմը հաղթանակ տարած Թաշնագրից պետություններու միջև։ Սևրի պայմանագրի 53-րդ հոդվածով կփաստեր կամագրեր հայ ժողովրդի պատմական անվիճելի առնչությունը հայկական լեռնաշխարհին հետ, որտեղ հազարամյակների վեր ծնվեր, ապրեր եւ պետականությունում մշակույթ է կերտել հայ ժողովուրդը։ Ելույթ ունեցավ նաեւ վարչապետ Սեդ Ամելիքյանը։ Վարչապետ Մելիքյանի խոսքին վերջ նշեց, որ Հայաստանի Հանրապետության կողմեն պայմանագրերը ստորագրեց Ավետի Սահարոնյան, նաեւ Արևմտյան Հայաստանի հայր ու ներգրավցուցիչ եւ ազգային պատվիրակության ղեկավար Պողոս Նուբարփաշան։ Գլխավոր Թաշնագրից պետությունների հետ կնքեցին լրացուցիչ պայմանագիր ազգային փոքրամասնությունների իրավունքներու, դիվանագիտական եւ առավելային հարաբերություններու վերաբերյալ։ Միջազգային իրավունքի տեսակետ են Հայաստանի Հանրապետությունն իբրև Թաշնագրի մասնակից, թե յուրը ճանաչվել Թաշնագրի ստորագրած բոլոր պետությունների կողմեն։ Պայմանագրի հիմքը դրվել էին 1916 թվական ստորագրված Սակրպիկոյի պայմանագրի դրույթներն ու 1920 թվական Սանռեմոյի կոնֆերանսի որոշումները։ Սաշա Վաչագանի Գալստյան զոհվել Արցախյան քարոյա պատերազմը։ Սաշան ծնվել է 1996 թվականի Արմավիրի մարզ Պեծամոր քաղաքը։ Սաշա Ամբարի հավասարը գշրված հոգադար մեծահոգի համեստ խելացի եւ ինգերասեր երիտասարդ էր։ Գծիրը շփվել եւ նոր ընկերներ ցերկվել լսիլ օգնել եւ խորհուրդներ տալ մարդերը։ Մանկութենը գերազել բժիշկ դառնալ եւ հետաքրքրված է բժշկությամբ։ Սաշան երընկերներու եւ ծնողներու հպարտություն էր։ Դպրոց ավարտել են ետք որոշեց մանկության երազանքի կատարածիլ եւ քրտնաջան աշխատանքի շնորհիվ հասավ նպատակը։ Սովորել է կարմիր դիպլոմ ավարտել Արմավիրի բժշկական պետական քոլեջը, ետք ընդունվել է Երևանի հայ բուսակ համալսարան եւ առաջին կուրսն ավարտել են ետք Սորակոչ Վիլփանակ։ Չեսեր ընդանի քնեղություն տար ճանապարհ ծախս անգամ չվերցնելուն համար ծնողներն թաքուն դասեր են ետկերթար ավտոլվացման կետ եւ մեքենաներ կլվար։ Փանակը շատ լավ գծարար եւ հպարտությամբ կգրեր զինվորական համազգեստը։ Սաշանի լավ ծառայության համար ստացել է սերժանտի կոչում։ Ուրախության չափ չկար ծնողների հետ վերջին անգամ խոսել ապրիլ 1-ը, ասել, որ թիր երկերթը ամեն ինչ լավ է եւ պետք չի անհանգստանալ։ Նա եղել է առաջին քիծ, ըզ ինքը հրամայրը նպաստավոր թիր կսպաղեցնել եւ քնթացիրով կրակվածել հակառակորդի ուղությամբ։ Նա քերազանց կատարել առաջադրանքը եւ ճնշել հակառակորդի դիպուկ հարվածներու շնորհիվ։ Սակայն Սաշը քլխեն ցանը կվիրավորվի։ Կապի միջոցով փորձել են կազմակերպել անոր տարհանումը, սակայն կրակը գնալու վժախ ցեր է։ Բժիշկները չեն գրցել մոտնալ եւ փրկել Սաշին կյանքը։ Սաշան տան միակ տղաներ ունեն երկու քույր՝ Անահիտը եւ Լուսինեն։ Երկունքն ալանկ է փոքր էին։ Սաշային հայրը Վաչակյան Գալստյանը մեկ այլ հարցազրույցի ատենը սեր է. Ինչ ունեի հայրենիքս տվի։ 5-7-ի 10 օգոստոս 2023 թվական Թուրքիա իրականացած ցեղասպանության նախախնամության փրկված եւ աշխարհի քիրկը ապաստանացած եղբայրները կործուսել են ամեն ինչ, բացի շողութենը։
Այսօր եթե նույնիսկ անոնց նախիններու հողը բռնազավթված է ներխուժողներու կողմը եւ կգոչվի Թուրքիա, չի փոխեր անոնց ծագման խաչը եւ չի ջնջեր անոնց թափած արյունը, իբրև ռասայական մարգինալության եւ կրոնական ռասիզմի նահատակներու արյուն։ Ակնհայտ է, որ մեր նախիները տարածաշրջանը կբնութագրվեր իր խիստ կոնֆլիկտային եւ անկայուն, բայց բացահայտ տարածաշրջան, քանի որ այն մեդաքսի ճանապարհի մասն էր, հսկայական խոտածած տարածքներով, որոնք փախցալի են վայրիներու կողմեն, ովքեր չանք չեն խնդրել ներխուժելու, քյուղեր ոչնչացնելու եւ թարնելու համար գիշներու ունեցվածքը։ Այսպես հերցով կհայտնվի մոնղոլները, թաթարներն ու կսարգսեն անաստանբահությունը, հանկարծ Բյուզանդիոն ծանը կվիրավորվի, կճաճախվի մարդկային մորխներու կողմը, որոնք ու գան ցախավելով քուշվածին պես, ասնելով հայկական տարածքները ճաճախելով անոնց պաշտպանությունը։ Այդ տարածքները միշտ հավակներ են բարսիկները, արաբները եւ չգիտեմ էլ քանիսը։ Օսմանյան թուրքերն էին, որ ճամփարդել մեր հողին վրա եւ կառուցեցին իրենց գայցությունը, ավերիչ, քերիչ խող, անբալիշ տան մշակայցություն, որը հպատակացուց Եվրոպայի մասը, Արաբիան եւ ամբողջ Հյուսիսային Աֆրիկան։ Բայց այլ պետությունը, իսկ մենք հայերս Օսմանցի Բիրտին սովորեցուցել են գիտություն եւ արվեստ եւ կառուցերանու սուլթաներու պալատները։ Իրենց արշավներու ցերկ վրաց հաջողություններով չվավարարվելով Թուրքիան 20-մրցիլ Մեքային հետ իսլամական հավատքի գերակայության համար մահմեդական հավատացյալները Թուրքիա ներգրավելու մտադրության։ Քրիստոնյաները քաթակության քար են եւ հայերը խոչընդոտին անծնդայման ծրագիրները։ Այս տարածքը կող կողքի գաբրեին հունական, քաղդեական, սիրիացի, ասորի, արաբ, քուրդ եւ գնչու հրեական փոքրամասնությունները։ Իսկ հայերը գոտորվեցան ու վտարվեցան իրենց հայրենիքին, չնայած անոնք թուրքիո քաղաքացիներ են։ Անոնք ովքեր գրցան փրկվել ցեղասպանութենե, քանի որբեր են, որոնք պարզվեցավ, որ մեր ծնողներն ու պապերն են եւ մենք անոր ժառանգները, այսօր սփյուռքի եղբայրությունը կգազմենք։ Ցեղասպանության ատեն, քանի հազար մարդ մեկուսացվել է, չգիտես ինչու, հերացնել բնաճ ջումային եւ ժամանակաշրջանը անոնք մնացել են Թուրքիա ձեռնաշխտաներով։ Իդեպիես կփնդեմ այդ ադիգնեն ու պապիկները Թուրքիո քաղաքացիներ են եղել եւ հենց ասկետ են կուզեն փնդել, քանի որ թա տեղին է։ Թուրքիան պետք է դրամապահությամբ կամ այլ կերպ ճանչնա հայկական Սփյուռքին բոլոր անդամները, որպես երկրի քաղաքացիներ, ընդունե անոնց կատարվածը ներողություն խնդրել, փոխհատուցի անոնց վերաինտեգրե իրենց արմատներն այնպես, ինչպես եղել են։ Թուրքիո ցակումով հայ քաղաքացիներ, ավելի ճիշտ թուրքեր, բայց ազգությամբ հայեր։ Հաս կողմերում եմ յուս կողմեն ազատ եւ անկախ Հայաստանը պետք է ապահովի իր դեսպանատներու միջոցով աշխարհով մեկցրված Սփյուռքի բոլոր հայ ժառանգներու արևմտյան Հայաստանի եւ կենտրոնական Հայաստանի վերապրածներու հավաքագրումն ու քրանցումը, հատուկ վեգական տրամադրելու համար, որը կնշվի անոնց ցակումը, ազգանունը, անունը, ընկերության անվանումը, ընտանիքին արմատները, որը կծառայի փրեվոկայություն թուրքական իշխանություներու կողմեն հնարավոր պահանջի պարագային։ Այս կամանանցի այս կամամարզան եւ հնարավորության պարագային ներառելով նաեւ անոնց տոհմածառը, ազատ ու անկախ Հայաստանի կողմերը մեծահոգաբար առաջարկվող երկազգությունը շատ կարևոր եւ քայթակղիչ է, բայց մեր ճնշող մեծամասնությունը ատրուկ պատկանե միայն խորհրդանշորեն։ Ես օրինակ կստանձնեմ իմ անտեղակությանս ողջ պատասխանատվությունը։ Ատրուկության մասին ինձ միայն 30 տարեկան հիշեցի, որ ծնողներս Տիարփեքիր են, Տիգրանակերտ են, որը ծագումով հայկական քաղաք է, որը բռնազավթել է Թուրքիան եւ բնակեցել քրդերով։ Իմ հանգուցած ծնողներս ոսկորները թեր այնտեղ են մեր հազարանյա պատմության մեր ավանդական Հայաստանի ջանկերեն կախված աստվածաշրջանը։ Անալով փաստաթուղթն, որը կճանչնար ինձ որպես մեր աստվածաշնչյան դրախտին այս հատվածին թոր, ես կհավաքեի 3 քաղաքացիություն իմ ծննդյանս, իմ տատիկիս ու պապիկիս երազանքներով եւ իմ մարդնացած զգացմունքներով քաղաքացիություն։ Ռայմոն Ռուբեն Պերպերյան, իմ արևմտահայ արմատներու քաղաքացի։ ՀԱԳ-ի շրջանային դատան Նիդերլանդեր-Ադրբեջան-Թուրքական ասոցիացիայի ղեկավար հատապարտել ատելության քարոշչության եւ հայերու հասցեն հրապարակային վիրավորանքներուն համար, ըստ մասն Թվիտերային միկրոբլոգը հայտնել է Նիդերլանդներ Հայաստանի Հանրապետության դեսպան Տիգրան Փալյանը։ Բասկերու Եկիլա Տրիբունա բարբերական է լույս է տեսել Արադ Ղուկասյանի էթնիկ զտումների միջև ցեղասպանություն հոդվածը Արցախի շուրջ ծարվալվող իրադարձություններու վերաբերյալ։ Հոդվածը կնշվի Փակվի աբեկչական գործողություններու մասին, որոնց հետևանքով Արցախի ավելի քան 120,000 բնակիչներ հայտնվել են ամբողջական շրջափակման մեջ։ Խոսնալովս ոչ թե հումանիտար ճգնաժամի, այլ էթնիկ զտման մասին է, որու հետևանքով 21-րդ ժողովրդական կոչվող դարը հնարավոր է ականատեսել իսկական ցեղասպանության, կնշվի հոդվածը։ Միջազգային հանրության կոչերն այլևս դեռ ոչինչ են, քանզի ատոնկան կարող են կանխել Փակվի ցեղասպան քաղաքականությունը, կնշել Ղուկասյանը հավելելով, այս ֆոնը այդ հայտարարությունների հողին վրա չիջեցնելը կրկնակի հանցագործություն է, այս անգամ արդեն միջազգային հանրության կողմեն։ Նշենք, որ իսպանական մամուլան հայմաթժվարը հայանպաստ հոդվածներով եւ հայտարարություններով հանդիպի իր հաշվի առնելով մամուլի եւ հատկապես հերոստատեսության անտարբերությունը տաճար շրջանին հարցով։ Հոդվածի հեղինակը Արատմիցյան նախագահ խմբագիր Արարատ Ղուկասյանն է։ Լրավարտին կուն կնդրին Վանք Սանդի երգ Հայրիկ Մուրադյանին կատարմամբ Մացեք Փարյավ։
Iescosirul și va.